Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ուրախ եմ ողջունել ձեզ իմ աստրոմագիա և թալիսմաններ զարմանահրաշ էկզոտիկ մոգական ալիքի վրա։ Եվ եթե դուք բաժանորդագրված չեք ալիքիս կամ առաջին անգամ եք դիտում այս վիդեոները, հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել, քանի որ այստեղ և միայն այստեղ դուք կգտնեք ամենամոգական, ամենաարդյունավետ, ամենապարզ և ամենա արդյունավետ բնականաբար արարողությունները, կյանքի բոլոր բարդությունները և բարդիրավիճակները հաղթարելու համար և բարեկեցության հասնելու համար։ Սիրելի բարեկամներ, բոլորին շնորհավորում եմ կրկին անգամ անցած տոների կապակցությամբ և ասեմ, որ համանորը Սուրբ Ծնունդ, ընդհանրապես հունվար ամիսը, բոլոր այդ տոները, Սուրբ Ծննդյան, հատկապես եկեղեցական տոները, նրանք պարունակում են շատ մեծ խորհուրդ և բացում են, այսպես ասած, նոր տարվա դարպասները, բացում են մեր նոր երջանկության դարպասները, նոր հարստության, նոր հաջողության դարպասները մեր առջև բացում են և այդ իմաստով, սիրելիներս, իհարկե շատ լավ է հենց հունվար ամսվա ընթացքում, հատկապես նաև նորալուսնին և ահա շուտով վաղը մեզ մոտ լիալուսին է և լիալուսնին, տարվա առաջին նորալուսին և լիալուսինը ամենակարևոր, այսպես ասած, տարվակետերն են, երբ մենք կարողանում ենք, հնարավորություն ունենք երկնային դարպասները բաց են և մենք հնարավորություն ունենք հաջողությունը ներգրավել դեպի մեզ և ստանալ կյանքից այն ամենը, ինչի մասին մենք երազում ենք։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է կատարել այն բոլոր արարողակարգեր, մահախոսությունները հենց հունվարին, որոնք նախատեսված են հատկապես այդ կարևոր լուսնային ամսվա կարևոր բեկումնային կետերի, նորալուսնին և լիալուսնին։ Իհարկե փետրվարը նույնպես մոգական ամիս է, սիրո ամիսն է և նաև փետրվարին շատ ձեզ խորհուրդ կտամ կատարել այդ բոլոր արարողակարգերը։ Փետրվարի 10-ին մենք ունենանք նորալուսին, իսկ 24-ին լիալուսին, այսինքն այժմ ես այսօր, քանի որ վաղը մեզ մոտ հունվարի 25-ն է և նա մնավն 5 շաբթի օր է, համ լիալուսին է, սիրելի բարեկամներ, համ այսպես նաև տարվա առաջին լիալուսինն է, նաև յուպիտեր մոլորակի, այսինքն մեծ բարերար մոլորակ յուպիտերի օրն է, որը շատ բարենպաստ է, հատկապես ֆինանսական հաջողությունը, գործնական հաջողությունը դեպի մեզ շրջելու համար, թե ինչ-որ խնդիրներ ունեք, եթե ֆինանսական որոշակի բարդություններ ունեք, սիրելիներս, ապա ես ձեզ հորդորում եմ անպայման կատարել այդ արարողությունները հենց վաղը, որովհետև շատ բացառիկ օր է հունվարի 25-ը և լիալուսին է, տարվա առաջի լիալուսին է և 5 շաբթի օր է, շատ հիանալի օր է, բոլոր այդ օրինակ արարողակարգերը, լիալուսնի արարողակարգերին դու կարող եք ծանոթանալ իմ ալիքի վրա առկա պլեյլիստներում, հենց լիալուսնի նվիրված պլեյլիստ գոյություն ունի, որտեղ կան բազմաթիվ 10-ից ավելի արարողակարգեր մահախոսություններ, որոնք նվիրված են լիալուսնի և պետք է կատարել հենց լիալուսնի օրը և այժմ նույնպես ես այսօր ձեզ կներկացնեմ լիալուսնի արարողակարգերը, նաև փողաբեր արարողակարգերը, երազանքներ իրականացնելու հետ կապված արարողակարգերը, որպեսզի դուք այս տարվա մեջ, այս փայտե վիշապի տարվա մեջ ունենաք վերջապես ձեր ցանկացած հաջողությունը, սիրելի բարեկամներ։ Եվ ահա, որպեսի հաջողակ ամիս ունենաք, շատ կարևոր է, թե դուք ամիս կատարեք այդ արարողությունները, թե փողաբեր, թե դրանք պարզ մահախոսություններ են, ուս չի կալի ասե շատ բարդարով, պարզ բաներ են, եթե դուք ամեն ամիս կատարեք, ես պարզապես ձեզ վստահեցնում եմ 100%-ով, որ դուք ունենաք ձեր ցանկացած ֆինանսական եկամուտը և ավելին, այսինքն ամիս կատարելու դեպքում դուք կունենաք հաջողություն միանշանակ, որևից է կասկած չունենաք դրանում։ Ենպես որ ասում եք, փող չունեմ, չգիտեմ, ես բացառիկ անվճար ձեզ տրամադրում եմ այս բոլոր գիտելիքները, որը ինքս փորձարկել եմ և իսկապես զգացել եմ նրանց
ազդեցությունը, այնպես որ սպսի առարկություններ չեմ ընդունում և անցնենք այժմ մեր արարողակարգին, որպեսի ունենանք բարգավաճ, հաջող ամիս, այսինքն հաջող փետրվար ունենալու համար, այսպես ասած, դու կարող եք այս արարողությունը կրկնել ցանկացած լիալուսնի օր։ Ну, դա ավելի շատ, կասեմ, այսպես հումախոսության նման, սիրելի բարեկամներ, ինչ է մեզ անհրաժեշտ, մեզ անհրաժեշտ է այս հումախոսության համար հալած ջուր, այսինքն սառույցը հալացնում եք եւ այսպես նախապատրաստում եք, նախապես պատրաստում եք, ու եթե չեք հասցնում, ինչ-որ շատեր ասում են, աշխատանք եմ, ես չեմ հասցնում, կարող եք ցանկացած այսպես ջուր վերցնել, նաև ծորակի ջուրը վերցնել։ Նաև մեզ անհրաժեշտ կլինեն այս մախոսության համար մետաղադրամներ, որոնք պարտադիր կրում են իրենց արժույթի մեջ 5, այսինքն դու կարող եք վերցնել 50 դրամ, 500 դրամ, կամ նաև եթե ապրում եք, բնակվում եք այլ երկրներում, ես գիտեմ, որ մեզ դիտում են 40-ից ավել երկրներում, դու կարող եք վերցնել այն մետաղադրամները, որոնք շրջանառության մեջ են ձեր երկրում, բայց պարտադիր պետք է 5-ը լինի իրենց արժույթի մեջ, այդ 5-ը պարտադիր է, սիրելի բարեկամներ, այլ գումար վերցնել չեք կարող։ Վերցնում եք հալած ջուրը, վերցնում եք 3 հատ 50 կամ 500 դրամից կամ 5 ցենտանոց, չգիտեմ, ըստ 5 ռուբլի, որտեղ որ դուք բնակվում եք։ Եվ այս արարողությունը պետք է զգուշացնեմ, որ պետք է կատարել մութ ժամանակ։ Անկախ նրանից լուսինը երևում է, թե չէ, երկնքում, թե կուսը մռայլ է, եղանակը հիմա ձյուն է տեղում Երևանում, այև ամենուր եք Հայաստանում, դե պարտադիր չէ լուսինը Երևանում, պարտադիր է, որ լինի մութ, այսինքն արդեն արևամուտից հետո երեկոյան սկսում եք կատարել այս արարողությունը, վերցնում եք ջուրը, ջրի մեջ դնում եք այդ մետաղադրամները, այնուհետև պետք է վերցնել այս ամանը, օրիտապես բարիք է, վերցնում եք պարտադիր ձախ ձեռքով, սիրելի բարեկամներ, մոտեցնում եք ձեր շրթունքներին և 7 անգամ կրկնում եք այն հմախոսությունը, որը գրված կլինի այս վիդեոյի տակ կցված առաջին մեկնաբանության մեջ կամ նկարագրության մեջ, երկու տեղն էլ կարող է լինի։ Նայեք, եւ ահա 7 անգամ դուք արտասանեցիք այդ հմախոսությունը, այնուհետև գնում եք լոգասենյակ, լոգարանը ձեր, եւ պահում եք ջուրը ձախ ձեռքում, աջը ձեռքի մեջ լցնելով, 3 հավասար մասի եք մոտավորապես բաժանում, եւ ամբողջությամբ ձեր երեսը թրջում եք, լվանում եք այդ ջրով, պետք է աշխատել այնպես անեք, որպեսի մետաղադրամները չընկնեն ձեր ափի մեջ։ Այնուհետև արդեն այդ անելուց հետո երեկոյան, սիրելի բարեկամներ, այդ գիշերը, ամբողջ գիշեր, այս մետաղադրամները 3 հատ պետք է դրված լինեն ձեր շեմի մոտ, ցանկացած տեղ շեմի մոտ պահում եք այդ մետաղադրամները, իսկ հաջորդ օրը առավոտյան արդեն աշխատեք անմիջապես զարթնելուց հետո դա անել, շատ մի ձգեք, տանում եք և ցանկացած խաչմերուկում նետում եք այս մետաղադրամները, խաչմերուկը կարող է լինել ինչպես ձեր տան մոտ, այնպես էլ հեռվում, դա ըստ այսպես ձեր ցանկության միայն, և ունենում եք այսպես ասած բարգավաճ, հաջողակ, երջանիկ ամիս։ Այս արարողակարգը, այս մախոսությունը դուք կարող եք կրկնել ամեն լիալուսին, որևիցե սահմանափակում այստեղ չկա։ Ահա այսքանը, եղեք առողջ և հաջողակ, անպայման բաժանորդավորվեք աստղային խորհրդատուան Նախոսյանին, նաև աստրոմանգ երթալիսմանների մոգական ալիքին, կհանդիպենք սիրելիներս։